Անցնենք առաջ ծրագրի հաջորդ հատվածը մեր հյուրերին է։ Յուրաքանչյուր անգամ մենք հնարավորություն ենք ունենում խոսել տարբեր ոլորտների մասին, քննարկել տարբեր կարևոր հարցեր կամ սպասվող իրադարձություններ։ Այսօրվա մեր հյուրերի մասին անդրադարձ տեսանյութի տեսքով, հետո արդեն կհանդիպենք մարդկանց հետ, ովքեր նախապատրաստել են մի հաղորդում, որը եթեր է հեռարձակվում Կենտրոն հեռուստաընկերության եթերում։ Եվ այսպես դիտենք անդրադարձը մեր այսօրվա քննարկման թեմային եւ հյուրերին, հետո արդեն նրանց հետ կլինենք տաղավարում։ Գնացինք առաջ։ Տենիսի ռակետը կապել եմ ձեռքիս եւ փորձել եմ խաղալ, տեսել ենք, որ ստացվում է, իսկապես կարանք։ Հայաստանի փառատոներ ենք մասնակցել։ Կյանքը հարմարեցնում եմ ինձ եւ ապրում։ Երբեք չեմ մտածել, որ ես հաշմանդամ եմ, չունեմ նման խնդիր եւ իմ աշխատանքի տարբեր տարիների ընթացքում ցանկանում եմ օրինակ ծառայել նաեւ մյուս բախտ վիճակված քաղաքացիների հաշմանդամներին։ Երբ որ ես առաջ անգամ նստեցի սալյակ, ինձ թվում էր, թե աշխարհում մենակ ես եմ այս սալյակով, բայց երբ որ գնացի վերականգնողական կենտրոն Կարմիր խաչի, այնտեղ տեսա բազմաթիվ հաշմանդամներ, որոնք օգտվում էին սալյակից։ Ճիշտն ասած, ես առաջ շատ եմ գճվում, հետո ես որ գնացի պրոթեզարան, շատ մարդիկ տեսա էլի, որ մեկի ձեռը չկա, երկու ոտը չկա։ Տենց ես արդեն ինձ մեջ տենց ուժ գտա էլի, հետո սկսեցի չընկճվել, ձեր իմ օրս ուրախ հասկացնեմ։ Իմ տպավորությունները մարդկանց եւ շրջապատի, իմ հույզերի ու հույսերի ապրումների մասին ես վերածել եմ բանաստեղծությունների։ Մարդիկ ձեռքերով են ամեն ինչ անում, ես իմ հորինած, իմ մտածած քայլերով այդ նույնը անում եմ, ուղղակի ուրիշ ձև։ Հայաստանի Հանրապետությունում կա 190,000 հաշմանդամ, մոտավորապես 190,000 հաշմանդամ կա, որոնք տարբեր հիվանդությունների տեր մարդիկ են, բայց բոլորս գիտենք, որ շատ քիչ, նրանցից շատ քիչերն են, որ ինտեգրված, լիարժեք կյանքով ապրում են, աշխատում են կամ կրթություն են ստանում։ Մեծ մասը կարծրատիպերի շնորհիվ դրանց ազդեցության տակ առանձնանում են, առանձնացած իրենց ներքնաշխարհով կամ տանը բոլոր դժվարությունները տանում են մենակ։ Ես ինքս էլ որպես հաշմանդամ դա ընդունում եմ ընդամենը իմ խնդիրները, ընդունում եմ ընդամենը մի այլ տարբեր շարժման դժվարություն ունեցող մարդ, որը որ պարզապես մեկ այլ ձևով է անում նույն բանը, ինչ որ անում է, այսպես ասած, առողջը, որը որ չունի նման խնդիրներ, եւ ապրում այնպես, ինչպես գտնում եմ ինքս ինձ համար հարմար։ Կյանքը հարմարեցնում եմ ինձ եւ ապրում։ Երբեք չեմ մտածել, որ ես հաշմանդամ եմ, չունեմ նման խնդիր եւ իմ աշխատանքի տարբեր տարիների ընթացքում ցանկանում եմ օրինակ ծառայել նաեւ մյուս բախտ վիճակված քաղաքացիների հաշմանդամներին։ Այդ չի գործում ոչ մի մենք իմիջայլոց շատ լավ օրենքներ ունենք, բայց չի գործում ոչ մի օրենք, ոչ մի կետ, կարելի ասել այդպես, ոչ մի կարող է ինչ-որ բաներ լինի։ Ինչու չեն պատժվում այդ ճարտարապետները, որոնք կամ նախագիծ ընդունողները, որոնք նախագծել են նոր շենք ու նորից շարունակում են դա լինել անմատչելի։ Սիսիանում չունենք դեղատուն, հիվանդանոց, կուլտուրական, ինչ հասարակական կուլտուրական օջախ, որը լինի մատչելի հաշմանդամների համար։ Նույնիսկ այն կարծիքն է, որ Սիսիանում չունենք հաշմանդամ, որովհետև առաջի անգամ, երբ որ մեր քաղաքապետի հետ հանդիպման ժամանակ ասեցինք մատչելի այդ խնդիրը բարձրացրեցինք եւ ասեցինք, որ ունենք 152 սայլակով հաշմանդամ, նա շատ զարմացավ, ասեց, «Խի մեր քաղաքում հաշմանդամ կա»։ Իհարկե, կա եւ շատ, բայց քանի որ քաղաքը մատչելի չի, նրանք դուրս չեն գալիս տնից։ Պետք է լինի անպայման վարչական տուժ, միջև տուժը չլինի, այդ օրենքը չի գործելու։ Ու պետք է իրոք լինի, այդ տուժը կա է օրենքով, բայց չի գործում։ Եթե քաղաքացու գրպանին կպնենք, ու ճարտարապետին կամ չգիտեմ նախագծողին, նոր կգործի մեր օրենքը, որովհետև նորից շարունակվում են նույն նախագծերը։ Սիրելի բախտակիցներ, մենք ոչնչով չենք տարբերում մյուսներից, առանց ամաչելու
միայն առաջ մտածեք եւ վեր կացեք տնից դուրս եկեք, հարմարացրեք կյանքը մեզ, որովհետեւ եթե մենք չանենք ոչ մեկը իր լավը չի տալու մեզ, շարունակեք ապրել ու ստեղծել։ Ես հասնում եմ դռանը, դժվար է բացել, ուրիշը բացում է, բայց ուզում եմ ես ինքս բացեմ այդ դուռը։ Այդ ժամանակ ուրիշ թողությունա, քան եմ, որ ուրիշը քո համար դուռը բացում է։ Սիրելի հեռուստատողներ, վերադարձանք ուղիղ եթերը շարունակվում է, խնայելով ժամանակը շատ արագ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին, դուք դիտեցիք դրվագներ հաղորդաշարից, որը կոչվում է կյանքի գործոն, այն 11 մասերից է բաղկացած, 11-րդ եզրափակիչը համենայն դեպս այս շրջանի համար դեռ սպասվում է կենտրոն հեռուստատեսության եթերում։ Մենք տաղավարում հյուրընկալել ենք մարդկանց, ովքեր միջական կապ ունեն այս նախագծի հետ եւ ոչ միայն այն խնդիրների հետ կապ ունեն, որոնք ունեն մարդիկ, ովքեր սահմանափակ հնարավորություններ ունեն կամ հաշմանդամներ են։ Մեր այսօրվա հյուրերն են։ Սկսենք Սուսաննա Իսաջանյանից, բարև ձեզ։ Սուսաննան Խարիս հասարակական կազմակերպության նախագահն է եւ կյանքի գործոն ծրագրի ղեկավարը։ Մեզ հետ է ծրագրի համակարգող Արմինե Բաբայանը, ողջույն։ Ողջույն։ Ինչպես նաև Գրիշա Մարկարյանը, ով ներկայացնում է Տիկնիկ հասարակական կազմակերպություն, ավելի ճիշտ նախագահն է այդ կազմակերպության, եւ Ողջի հասարակական կազմակերպության նախագահ Կամո Դավթյանը, բարև ձեզ։ Սկզբից հենց Սուսաննա ձեզ դիմենք եւ այսպես կյանքի գործոն, ինչ նպատակներ էր հետապնդում այս ծրագիրը եւ ինչ արդյունքի հասանք, արդեն մի քանի եթերներ եղել են։ Միջև նպատակներին անցնելը ես կցանկանայի ասել միտքը ինչպես առաջացավ։ Յուրաքանչյուր ծրագիր, որ գրում ենք հասարակական կազմակերպությունում, թիմում նստում մտածում ենք ինչ խնդիր ունենք մարզում կամ հաշմանդամների վերաբերյալ, մենք հասկացանք, որ չունենք մշտական հաղորդաշար, ոչ մի ալիքներով, հեռուստաալիքներով, մտածեցինք այնպես անել, որ ֆիքսված ժամի միշտ ունենանք հեռուստահաղորդում եւ կենտրոնի տնօրինության օգնությամբ հասանք դրան։ Մենք ունենք հաղորդաշար, փոքրիկ, ուրբաթ օրերը գնում էր ու ֆիքսեցինք, որովհետև երբ որ հաշմանդամը նստում է հեռուստաալիքի առաջ, չգիտի ինչ նայի, բայց երբեմն իմ մեր կարծիքով դեկտեմբերի 3, չգիտեմ ինչ օրեր կանչում են հյուրը, ես մտածում եմ, որ դրանք կարելի ասել շահարկում են հաշմանդամներին, որովհետև պետք չի, որ երբեմն ցույց տալ, որ սա կարիք ունի, չունի, մեր նպատակն է տեղեկատվական դաշտում ապահովել հաշմանդամների իրավունքները, ցույց տալով, որ ոչինչ օգնության կարիք չունենք, իհարկե շատ ունենք, բայց պետք չի։ Սովորական մարդիկ ենք, ուժեղ ենք, հա, չէ, մենք էլ մարդ ենք, ինչ որտեղ կարելի ասել նաև շատ ուժեղ ընկերներով, ու կարելի է ցույց տալ նաև այդ լավ կողմը, ինչու միշտ տվեք, ունենք, չունենք, չգիտեմ ինչ չէ։ Ես միտքը հասկացա նաև այն առումով, որ լինում է, չէ, կոնկրետացնում են ինչ որ մի միտք փորձում են ներկայացնել միայն կոնկրետ օրերին, բայց այդ օրով այդ մարդկանց կյանքը չի սահմանափակվում եւ իհարկե դուք շատ հանգիստ կարող եք դիտարկել, որ մամուլը կամ լրատվամիջոցները երբ որ միայն այդ օրն են անդրադարձ կատարում, դա անցալում են որպես իրենց համար ինֆորմացիոն նյութ, իսկ այս պարագայում ինֆորմացիոն նյութի դերում հանդես գալ էլ ցանկություն չունեք, դուք ավելի կոնկրետ քայլեր եք ուզում կատարել, որը կնպաստի որոշակի սահմանափակ հնարավորություններ ունեցող մարդկանց կյանքի թեթևացմանը, խնդիրների լուծմանը։ Մեր կոորդինատորին էլ հարցնենք, ձեր զբաղվածությունը այս նախագծում ինչու՞ն է կայանում։ Իմ զբաղվածությունը կայանում է նախ գտնել այնպիսի հաշմանդամներ, որոնք իրոք կյանքում կարող են օրինակ ծառայել մեզ համար ու բոլորի համար, ոչ միայն հաշմանդամների, այլ նաև հենց առողջ մարդկանց, իհարկե ճակերտավոր առողջ, քանի որ շատ առողջ մարդիկ չեն կարողանում հասնել այն հաջողություններին, որոնց կարող են հասնել հաշմանդամները։ Ընդհանրապես բարդությունները, բոլոր խնդիրները, որոնք ճանապարհին հանդիպում են մարդուն, անհատականությանը դարձնում են ավելի ուժեղ, սա հենց այնպես չէ, երբ որ ամեն ինչ շատ ավելի པարզ, հասարակ է, ձեռքդ առաջ տանես ու կա քո առջև, սկսում է, եթե մարդ չի կատարելագործում, չի աշխատում իր աճը չկա, այդ ժամանակ սկսում է վախճանը, դա հենց այնպես խոսքեր չեն։ Մեր հայկական մենտալիտետից ելնելով հեռուստաեթերից խուսափում են շատ շատերը։ Առավել եւս մարդիկ, ովքեր չեն ցանկանում, որ իրենց որոշակի խնդիրները տեսանելի լինեն, նկատելի լինեն։ Այս առումով ձեր աշխատանքը բարդ է։ Ոնց եք կարողանում գտնել ձեր հերոսներին։ Եթե ինձ թվում է, եթե մարդը ուժ է գտել իր մեջ ինչ որ հաջողության ձգտումով, այդ մարդիկ այդ խնդիրը չունեն։
ու մեր նպատակն է հենց ստիպել որոշ չափով, որպեսզի մյուս հաշմանդամները, որոնք տանը նստած են ու ոչնչով չեն զբաղվում, իրենց սահմանափակում են հաշմանդամ իրենց համարելով ու ոչ մի քայլի չեն գնում, տեսնելով մեր հերոսներին ավելի շահագրգռվեն եւ կարողանան իրենք էլ ինչ-որ ձգտում ունենալ կյանքի համար, ինչ-որ հաջողության հասնել։ Շնորհակալություն ձեր Մենք աշխատանքին։ ծրագրում հոգեբան ենք ունեցել, որ աշխատել է ով խուսափողների հետ, երեխաների ծնողների հետ հոգեբան աշխատել է, հետո նոր գնացել ենք, թե չէ, իրոք եղել են դժվարություններ։ Ես գիտակցում եմ։ Կապանում գործում է տեխնիկային թատրոն, որտեղ աշխատակազմի մեծ մասը մարդիկ են սահմանափակ ֆիզիկական հնարավորություններով, հաշմանդամներ, դուք ներկայացնում եք Գրիշա տեխնիկ հասարակական կազմակերպություն, երբանից է գործում եւ որքան թվով այսպես հաշմանդամներ կան, ովքեր որ աշխատում են ձեզ մոտ միկրոֆոն։ Մենք սկսել ենք գործել 2010 թվականին, արդեն որպես թատրոն, տեխնիկ հասարակական կազմակերպությունը 2008 թվականից արդեն գործում էր, բայց մանկական տեխնիկային թատրոն սկսեց գործել 2010 թվականից։ Մեր մոտ տեխնիկավարները այն ժամանակ երեխաներ էին, 10-ից 12 տարեկան, աշխատում էինք Ամերիկայի տեսփանատան հետ, հետո սկսեցինք աշխատել Կալուստ Գյուլբեկյան հիմնադրամի հետ, իսկ տեխնիկային թատրոն ստեղծեցինք World Vision միջազգային բարեգործական կազմակերպության հետ համատեղ, շփվելով Կալուստ Գյուլբեկյան հիմնադրամի հետ, մենք առաջարկեցինք ունենալ ոչ թե ասենք մենակ երեխաներ, այլ աշխատող տեխնիկավարներ, այսինքն աշխատավարձ ստացող։ Մենք առաջարկեցինք հաշմանդամներ երեխաների համար այսպիսի մի ծրագիր, որտեղ աշխատողները հաշմանդամներ են։ Շատ լավ ընդունվեց։ Համար հարց լուծվեց զբաղվածության։ Հիմա անցած տարի մեր մոտ աշխատում էին 5 հաշմանդամ, այս տարի արդեն ծրագրում նախատեսված է 9 հաշմանդամ։ Ընդհանուր աշխատողները 27-ն են, մենք ունենք 3 մասնաճյուղեր, Գյումրիում, Շուշիում, Ալավերդիում, ամեն տարի շատանալու է մասնաճյուղերը եւ աշխատում ենք ինչքան հնարավոր է ընդգրկել հաշմանդամների, որովհետեւ այսօր հաշմանդամները այն վիճակում չեն, որ ամենտեղ իրենց աշխատանք տան։ Հասկանալի։ Տեխնիկային թատրոնը շատ հարմար է իրենց հետ։ Որքան էլ որ մենք խոսում ենք, որ խնդիրներ կան ընդհանուր առմամբ հանրապետությունում, մենք չենք կարող մեր աչքերը փակել ու ասել, որ ամեն ինչ իդեալական է եւ բոլորը աշխատանք ունեն եւ այլն։ Կան խնդիրներ, առավել եւս եթե հաշմանդամություն կա։ Դա մենք սոցնախարարության հետ կազմակերպեցինք տեխնիկավարության դասընթացներ հաշմանդամների համար։ Այս այլ շատ կարևոր, որտեղ մարդիկ մասնագիտությամբ տեխնիկավար չեն եղել։ Ես առաջարկեցի, ասեցի եկեք, եթե ուզում եք հաշմանդամները պարտադիր չի, որ կարան համակարգիչ սովորեն կամ հաշվապահություն, կարան սովորեն նաև տեխնիկավարություն։ Շատ դուր եկավ այդ գաղափարը, իրանք աջակցեցին, 2 ամսով արեցինք դասընթացներ եւ այդ սովորած արդեն սերտիֆիկատ ստացած հաշմանդամները անցան մեր մոտ աշխատանքի։ Հրաշալի է։ Կամո, դες այդ զրույցը սկսենք հետևյալից։ Կյանքի մի հատվածում դուք ունեցաք այդ ծանր հարվածը, հա, ճակատագրի եւ ամբողջությամբ փոխվեց, հա, իրականությունը ձեզ համար, համենայն դեպս անցումային այդ փուլին վստահ եմ, որ շատ դժվար է եղել համակերպվել, իսկ հետո արդեն նաև այնքան ուժ վեր գտնել, որ հասարակական գործունեությամբ զբաղվել, շարունակել կյանքը, ապացույց լինել մարդկանց համար, որ միևնույնն է ձգտումները ու շատ կարևոր նպատակները առաջնային են ու մարդը շատ ուժեղ անհատականություն կարող է լինել։ Երբ 32 տարեկանում է, չէ՞, ձեզ հետ այդ դժբախտ դեպքը տեղի ունեցել։ Այո։ Ինչպես դուք մենք խոսում ենք տարբեր ծրագրերից, ինձ իրական ձեր պատմությունն է հետաքրքրում ու ուզում։ Դուք ինչպես դուրս եկաք այդ հոգեբանական խնդիրները առաջնահերթ։ Առաջնահերթ ասեմ, որ սկզբնական շրջանում մեծ հարված էր, քանի որ ամենակարևորը դա մարդու ուղեղի հետ կապված մոտիկ օրգանը գիտեք, որ ձեռքերին են։ Սկզբնական շրջանում որ չէի կարողանում ամենասովորական բանը նույնիսկ օգտագործես, կարողանաս դու ինքդ քեզ ապահովես, շատ դժվար է եղել։
ինձ մի անգամ հարված խփեց, երբ իմ փոքր աղջիկը, իմ աղջիկը դեռ առաջին դասարանում փորձեց ինքը ինձ կերակրել։ Ես մտքումս մտածեցի, երեխաներն են ծնողների ծնկների մեծանում, իսկ հիմա պատկերացնում եմ ես ոնց եմ ես երեխայի ծնկները մեծանալու։ Ու ես կամաց սկսեցի մտածել, որ ավելի լավ է աշխատեմ ես ինքս ինձ վրա, քանի որ իմ ընտանիքի տերն ու տիրակալը ես եմ, ապահովողը ես եմ։ Ու տենց կամաց ես կարողացա անել այն դժվարությունը։ Ես դժվարությունից սկսեցի, ոչ թե հեշտից։ Ինչ որ կապված էր ձեռքերի հետ, ես արեցի ձեռքերի հետ համապատասխան։ Ինչ որ չեմ կարող անել ձեռքերով, փորձեցի անել ձեռքերով։ Իհարկե դա մենակ չէր, դա նաև կար ընկերական շրջապատի ընտանիքի ոչ թե այն ուշադրությունը, որ քեզ օգնել, այլ ընդհակառակը հրաժարվում են, չենք օգնում, դու ինքդ դար։ Դա ինձ շատ էր օգնում։ Հոգեբանորը շատ մեծ խնդրեմ կա։ Դուք դրվագ նշեցիք, որը չափազանց ուզիչ էր ու այդ դրվագը հաղթահարելը նույնպես շատ բարդ էր։ Ինչ է կատարվում մարդու։ Դուք հավաքեցիք ձեր բոլոր ուժերը, հա, փաստորեն, այլ ելք չկա, պետք է շարունակել, կյանք շարունակվում է, դուք խոսքեր ասացիք, ես եմ ընտանիք կերակրողը, պահողը, այդ գիտակցումը գլխավոր գծով գնում էր, անկախ նրանից, թե ինչ է տեղի ունեցել, կարողացաք հավաքվել։ Այսինքն շրջապատն էլ իր մոտեցումներով օգնեց, որ դուք ձեր տեղը գտնեք։ Շատ կարևոր հանգամանք էր, բացի այդ նաև դժվարության ժամանակ կարողանում է մարդ բացահայտել նաև իր էությունը։ Ինքը ինչի է ընդունակ։ Ես ինքս բացահայտվեցի այս իմ դեպքս պատահելուց հետո, ես ով եմ, ինչ կարամ անեմ։ Ու ես այս վիճակում ավելի մեծ աշխատանքներ եմ կատարում հասարակության մեջ։ Թե հոգեբանորեն, թե սպորտային միջոցառումներով, թե բոլոր տեսակի ասենք։ Կախված իմ բարտակիցների հետ։ Շատ մարդկանց կարողացել ենք նույնիսկ առողջ ապրելակերպով մարդուն իր հոգեբանության մեջ մտցնել այն, որ ինչ է այսօր մտածում, ասենք հաշմանդամություն ունեցող անձը։ Ինչպես կարելի է այդ մարդու հետ, օրինակ, պատահական հանդիպելու ժամանակ ավելի լավ էր ուշադրություն չդարձնել, խղճահարության չգալ կամ մենք կարողացել ենք ճիշտ մատուցման ձևով մոտենալ նաև այդ ուղղությունը հաղթահարելու։ Շնորհակալություն, ես անկեղծ խոնարհվում եմ ձեր տղամարդու տեսակի առջև, համարձակության առջև եւ այսօր ցանկացած հասարակական կազմակերպություններ իրենց գործը անում են, բայց կենթանի օրինակը մարդու, ով հաղթում է ակնհայտ դժվարություններ, որոնք ունի իր կյանքում եւ այդ դժվարությունները, որոնք այդ են եկել կյանքի ծաղկուն տարիքում, երիտասարդ տարիքում, հետո համակերպվել, ուշքի գալ ու շարունակել ապրել, հիացմունքի արժանի քայլ է, շնորհակալություն ու չգիտեմ, թող ձեր ուժերը անսպառ լինեն։ Վերադառնանք հաղորդմանը կյանքի գործոն, ինչն է միավորել, հա, այս մարդկանց ձեզ հետ եւ այսօր մենք հյուրընկալել ենք ձեզ այսպիսի խմբով, հա։ Մեր ծրագիրը Սյունիքի մարզի հաշմանդամների համար էր։ Մենք վաղուց ենք ճանաչում եւ Կամոյին եւ Գրիշային, որովհետեւ գործակից ընկերներ ենք, ցանկացած ծրագիր կարելի է ասել համատեղ ենք անում։ Ինչն է մեզ միավորել, իհարկե ճակատագիրը, միասին համատեղ գիտակցումը, որ միասին ավելի հեշտ կարող ենք դուրս գալ, համատեղ դուրս են գալիս այդ վիճակից եւ ցանկանում եմ նաեւ մյուսներին։ Այդ ծրագրի լավ նպատակներից մեկը դա է, որ ցույց տանք օրինակ, ինչպես ասեց Արմինեն, օրինակ ծառայեն, տեսնելով դուրս գան, դիվանից ելնեն, գնան աշխատանքի դասի, չգիտեմ, ընտանիք կազմեն, երեխա մեծացնեն, ես ինքս ունեմ 15-14 տարեկան աղջիկ երեխա մեծացնում, ասենք, որը հիանալի զգացողություն է։ Իդեպ եթերը մենք զրուցում ենք, կա խնդիր, որը ավելի հեշտ կարող է հարթվել իմ կարծիքով, քան երկրորդ երկու մասից, հա, հաշմանդամների ինտեգրումը աշխատանքային առումով, դա process է, որը գնում է տարբեր գրանտների միջոցով, տարբեր կազմակերպությունների, պետական ծրագրեր, պարտադիր պետք է ունենաս այսպիսի աշխատակից եւ այլն, հարկային զիջումներ եւ այլն, այս պատճառով գործատուները որոշակի քայլեր կատարում են այս առումով, բարեփոխումների հնարավոր է, բայց զուտ ավելի բարդ է մարդկային առումով, դուք նշեցիք, երբ կփոխվի կյանքը, երբ որ ինչ որ մեկը եթե հարց տանի կամ փեսա ունենա, ճիշտ է դա խնդիր է, որովհետեւ մանավանդ մարզերում, ասենք Հայաստանի ՀԿ-ներին բոլորս իրար ճանաչում ենք, ոչ մի բան չի աշխատում, Երևանում մի փոքր այլ է մտածելակերպը, համենայն դեպս 18 տարի է այդ ցանցում եմ, շփվում եմ մարդկանց հետ, հասկանում եմ, շատ դժվար է, երբ որ գոնե ես ասենք Սիսիանում փորձեցի իմ օրինակով մարդկանց բացատրել, որ
տարբերություն չկա։ Ամենայն ազնվությամբ եմ ասում, շատ առողջներ կան, որոնք գործազուրկ են, չգիտեմ ինչ են, պարապ են, նստած, նայում են, ես երբ որ գնում եմ, գալիս եմ, հաղորդում քաղաքապետարանի հետ հանդիպում, եւ չգիտեմ, բոլորը ես երբեք չեմ ցույց տվել, որ ես զգում եմ ձեր հայացքները, ինչ որտեղ նախանձով, ամենայն անկեղծությամբ, սկզբից որ 94-ին գնացի Սիսիան, ինձ նայում են խղճահարությամբ։ Հիմա փոխեցի, նայում են նախանձով ու ասում եմ շարունակեք։ Սուսաննա, ոգևորությամբ ենք ձեզ նայում, դուք ուժեղ կին եք։ Դուք այսօր ցանկությունը, հա, որ տարածել։ Դուք եւս օրինակ եք ծառայում, ունենալով հաշմանդամություն, միևնույնն է, այսօր այսպիսի գործառույթներ ունենալ, այսպիսի ակտիվ կյանքով ապրել, ունենալ երեխա, որի մասին քիչ առաջ հիշատակեցիք, փայլուն տարբերակ է մարդկանց համար։ Ես շարունակեմ, ուրեմն մեր ծրագիրը ես երեք հասկացա, որ նպատակին ծառայել է, որ մեքենայով եկանք Մասիս, այնտեղ քրոջս իջացրեցի Արմինե հետ դաշտում, խաղա դաշտում, մանկ հաշմանդամության սայլակով 7 տարեկան աղջիկ էր, հայրը պատտում էր, այդ աղջիկը լսել էր իմ մասին, ոնց եղավ տեսավ։ Ու իմ քրոջ երեխային ասում է, ես որ մեծանամ, իրա նման եմ լինելու, կարողան ինքը սայլակով է, կարողանալու եմ մեքենա գնեմ, աշխատեմ գնեմ ու վարեմ։ Հետո մոտեցա, ծանոթացանք, ասեցի, ուզում ես իմ նմանալ ես, ասի հենց հիմա վերկաց քայլի։ Իջավ, հորը խնդրեցի, իջավ, այնտեղ կարուսել կար, այդ կարուսելը բացեց 3 քայլ քայլեց, կանգնեց, ասեց չեմ կարա։ Ասի եթե ուզում ես որ իմ նման լինես, պետքա կարողանաս։ Ու այսօր էլ հեսա վերջում նորից պետքա գնամ խոստացել եմ նորից մտնեմ իրենց տուն, հասկացնեմ ծնողին էլ իրեն էլ որ գիտեք, մի խղճացեք ձեր երեխային։ Նստած սայլակի վրա գոնե ձուն կոտրի դու թո ինքը ձվածեղի ձուն ինքը նստած ծփի երբ որ հաշմանդամը զգաց որ ինքը կարևոր է կամ իրեն սովորական են ինքը ուժ է գտնելու բայց ինչքան տվեք ասեք կեր նստի չգիտեմ ինչ ինքը վերջի կենալու ամենաարժանապատիվ բանը հենց աշխատանքն է որևէ բան անելու զգացողությունը շատ կարևոր ու ուժ է տալիս մարդուն սա սովորական խոսքեր չեն ցանկացած մարդու համար զգալ իրեն անհրաժեշտ զգալ այդ պահին մի խմբի առջև կամ իր առջև կամ իր ընտանիքի առջև պատասխանատվություն այդ ժամանակ դու շարունակում ես աճել, զարգանալ, ապրել, քեզանում բացահայտել նոր ուժեր։ Այն ժամ, երբ որ դու այդ ամեն ինչը հանձնվես ու բաց կթողնես ու ոչինչի համար պատասխանատվություն չես վերցնի, արդեն ուժերն էլ կլքեն քեզ։ Այսօր մեր հյուրերը վառ օրինակ են նրա, որ միշտ կարելի է պայքարել ու հասնել հաջողության։ Ողջի հասարակական կազմակերպությունը ինչով է զբաղվում, ինչ գործառույթներ ունեք դուք։ Ողջի հասարակական կազմակերպությունը հիմնականում առաջնահերթն ենք բացահայտել ենք հաշմանդամություն անձանց երիտասարդներին երեխաներին տարիքային սահմանափակում չկար մարզային ամբողջ մարզով մեկն ենք աշխատել ենք հիմնականում աշխատում ենք բացահայտել մարդու մեջ իր հնարավորությունն ու առավելությունները կարողանանք նա մեջ գտնել ասենք սպորտային իր հնարավորությունները կամ կրթության հետ կապված Սյունիքի մարզում մասնավորությամբ չկա երեխա որ ուսումից դուրս մնացած լինի դա շատ մեծ ներառական կրթության ծրագրով մեծ աշխատանք է կատարվել եւ մարզպետարանի եւ տեղական ինքնակառավարման մարմինների շատ կարեւոր է կրթությունը այսօր շատ կարեւոր է վաղվա համար հաշմանդամություն ունեցող անձը ինքը պետք է հենց այսօրվանից փոքրուց արդեն եթե կա աստված չանի եթե լինեն շատ երեխաներ փոքրուց պետք է մտածել վաղվա մասին եւ Սուսանան ճիշտ բան ասեց որ ծնողների հետ կապված շատ բան կա այսօր ծնողները չպետք է իրենց երեխաներին իրենք թաքցնեն Եթե մարդ ինքը իր հաշմանդամությունից կարող է ինքը ված զգալ, ուրեմն ինքը հասարակություն չի կարող ինտեգրվել։ Եվ շատ սիրուն խոսք ասեց Սուսանան, որ մենք ինտեգրվել ենք, հիմա ուզում ենք հասարակություն ինտեգրվի։ Հասարակություն ինտեգրվելու համար հենց այդ կարծրատիպերն են։ Գիտեք ինչ կա, ես էլ եմ փողոցով քայլում եմ, տեսնում եմ աչքերով մարդիկ ոնց են նայում։ Երեխայի հետ հումորով եմ մոտենում, եւ ես երեխային բացատրում եմ, որ դու տարբերությունը շատ ակնհայտ ասեմ։ Ես ձեզ առաջին վարքյանին տեսա, ես չեմ կարող չնկատել ու առաջին վարքյանին ինչ որ զգացողություններ ինձ մոտ չլինի, բայց մենք արդեն խոսում ենք 10 րոպե եւ ինձ համար կարեւոր չէ թե այդ խնդիրը, որը որ դուք ունեք, դա խոչընդոտ չէ իմ ու ձեր հարաբերությունների մեջ։ Պետք է պարզապես գիտակցել, որ առաջին ռեակցիան մարդու կարող է լինել որոշակի առումով, եթե դա ակնհայտ է խնդիրը, երբ որ դիմացինը տեսնում է։ Եվ ամենակարևորը շատ ներողություն, մենք սպորտի միջոցով շատ կարողացանք երիտասարդների մտցնել հասարակություն բացահայտել իրենց մեջ առավելությունը Գրիշանը լավ գիտի
ինտելեկտուալ խաղերում մենք չեմպիոն ենք դարել Հայաստանում, Լենինականում միջազգային ենք մասնակցել, 2 անգամ ես սեղանի թենիսի միջազգային մրցաշարերում եմ մասնակցել Գերմանիայում եւ Բելգիայում, 2 ամիս առաջ Բելգիայում եղել Սենտ Նիկոլաս քաղաքում։ Ծիծաղ եք, դե արի ու մի ասա, Ես անում եմ ինչ որ կապված է ձերքի հետ։ Ինչ որ չունեմ մենք դեռ ձեզ հետ կհանդիպենք։ Ինքը պրոթեզը հատվում է մասնակցում։ Կհանդիպենք ու կքննարկենք։ Շնորհակալություն, որ եկաք։ Հաղորդմանը երկարքյան շարունակություն, թող խնդիրները հնարավորինս պակասեն, որոնք որ կան։ Ես արագ ավելացնեմ, որ Շատ արագ, 30 վայրկյան։ Մենք ենք շնորհակալ եւ կենտրոն հեռուստատեսության տնօրինությանը նախ շատ արագ արձագանքեցին մեզ եւ մեր խնդրանքով դարձրեցին մատչելի ֆիլմերը լուրը համրերի համար շատ շնորհակալ ենք մարդկային ամեն ինչի համար։ Միշտ պատրաստ եք։ Շնորհակալություն։ Այսքանը առողջ ապրեք, ուժեղ եղեք, սիրեք կյանքը եւ ամեն ինչ շատ լավ կլինի։